շարունակում էր ինտեգրվել, ասոցիացիան համաձայնագիր բանակցել Եվրոպական միության հետ, հետո եկավ հեղափոխություն, որ պետք է արդեն KGB-ի պատվալը փակվեր։ Եվ այս պատվալը չի փակվել, եւ այս պատվալում հիմա գտնվում են նաեւ քա բանտարկյալներ, մի մասին արդեն տվել են տնային կալանքներ, օրինակ Միքայել Սրբազանը տնային կալանքի մեջ է, Բագրատ Սրբազանը այստեղ է, եւ ուզում եմ ասել, որ մեր ուղերձը, մեր ժողովրդին քաղաքացիական հասարակությանը եւ այն քաղաքացիական հասարակությանը, որը օբյեկտիվ է, այսինքն Սերժի ժամանակ չէր ասում KGB-ի պատվալը պետքա փակվի, Նիկոլի ժամանակ ասենք ձեն չի անում։ Այսինքն օբյեկտիվ մարդկանց ենք ասում, որ ժողովուրդ ջան, հունիսի 8-ին իշխանությունը փոխվելու արդյունքում մենք բոլորս հնարավորություն ենք ունենալու KGB-ի պատվալը փակելու։ Այս KGB-ի պատվալը անկախ ինքնիշխան Հայաստանի խայտարակությունն է, սիմվոլիկայի իմաստով, բայց նաեւ խայտարակությունն է այն իմաստով, որ այն չի համապատասխանում եվրոպական չափանիշներին, Եվրոպայի խորհրդի չափանիշներին այն չի համապատասխանում։ Եվ խոշտանգումների կանխարգելման կոմիտեն բազմիցս այս վայրի վերաբերյալ իր զեկույցներում խորհրդատվական եւ պարտադիր ուժ ունեցող զեկույցներում ասել է, որ այս վայրը պետքա փակել եւ մեր ինքնիշխան ժողովրդավարական բաստիոն իշխանությունները քիչ չի դա չեն արել, նաեւ այս վայրը լցրել են քաղբանտարկյալներով։ Մեր ուղերձն է այսօր ուզում ես մասով տալ, բայց նաեւ Հաշոյանը բան ունի, պատմական էքսկուրս ունի այս վայրի հետ կապված արևով։ Մենք հիմա գտնվում ենք Նալբանդյան փողոցի վրա, ԱԱԾ-ի շենքն է, KGB-ի պատվալը, մի փոքր վերև Միքայել Նալբանդյանի արձանը։ Այս փողոցով անցնելիս դեռևս փոքր ժամանակից ինձ մոտ միշտ մշակութային շոկ է առաջացել, թե ոնց կարա լինի այն ժամանակ KGB ենք ինձ ասում։ KGB-ի հարևանությամբ ոնց կարա լինի ազատության պոետի նշանավոր հեղափոխականի արձանը, գիտենք, որ Միքայել Նալբանդյանը մեծ հեղափոխական էր, ցարիզմի եւ ինքնակալության հակառակորդ է, եւ մի պատմություն կա, երբ որ Նալբանդյանը մահանում է, ցարական ոստիկանները խիստ հսկում են այդ թափորը եւ այնտեղ կանայք կային, որ ավանդույթի ուժով, երբ որ նշանավոր ինչ-որ տղամարդ էր մահանում, լացելով գոռում էին թագավոր, ցարիզմի այդ ոստիկանները կայսրության չեն հասկանում եւ սկսում են այդպես ուշադրությունը, հսկողությունը կոշտացնել եւ նշանավոր պատմաբան Աշոտ Հովհաննիսյանը մի հատ եզրակացություն է գրում, ասում է մեռած հեղափոխականը նույնիսկ մեռած շարունակում է մնալ հեղափոխական։ Հիմա տպավորությունը այնպեսին է, որ նույնիսկ քարացած հեղափոխականին այս շենքը հսկում է։ Ինչի համար եմ այս պատմությունը պատմում։ Բոլորը խոսում են, որ Հայաստանը ուզում է դառնա եվրոպական պետություն, բայց առանց ազատության գաղափարի Հայաստանը չի կարող լինել եվրոպական։ ԱԱԾ-ի, ոստիկանության, իրավապահ կառույցների այս բովանդակությամբ, KGB-ի պատվալով Հայաստանը չի կարող լինել եվրոպական։ Երբ որ 2018 թվականի հեղափոխությունը եղավ, մենք մտածում էինք, որ պետք է հասնենք նաև աշխարհայացքային փոփոխությունների, ու այս կառույցները այլևս չանվանենք ուժային կառույցներ, որտեղ դրանք ասոցացվում են բութ ուժի հետ, բիրտ ուժի հետ, բութ եւ բիրտ ուժի հետ, եւ սկսենք այս կառույցներին անվանել իրավապահ կառույցներ, բայց այդպես էլ Նիկոլ Փաշինյանի օրոք այս կառույցները չդադարեցին մնալ ուժային կառույցներ եւ չդարձան իրավապահ կառույցներ, որովհետեւ արդեն սկսեցին ծառայել Նիկոլ Փաշինյանի անձին, Նիկոլ Փաշինյանի պաշտամունքին, Նիկոլ Փաշինյանի կուլտին, սկսեցին հանուն Նիկոլ Փաշինյանի սատանաներ որսալ, հանուն Նիկոլ Փաշինյանի անմեղ մարդկանց, եպիսկոպոսների, հեղինակավոր մարդկանց լցնել բանտերը։ Այս տրամաբանությամբ մենք չենք կարող հասնել Եվրոպա եւ ընդհանրապես մեր բովանդակությունը կփտի։ Իհարկե մենք գիտենք, որ Նիկոլ Փաշինյանը շատ լուրջ հարվածներ է հասցրել մեր պետականության հիմքերին։